Իսկ դու գիտես, որ աշխարհում կա փող աշխատելու ընդամենը 4 ոլորտ։ Առաջինը վարձու աշխատանքն է, որտեղ դու քո ժամանակը փոխարինում ես աշխատավարձի հետ, ունես սահմանափակումներ, ուրիշի ձեռքի տակ ես աշխատում, դու քո ժամանակի տերը չես այլևս։ Երկրորդ տարբերակը ինքնազբաղվածությունն է։ Սա վարձու աշխատանքից ավելի լավ հնարավորություն է, քանի որ այստեղ դու ես քո ղեկավարը, դու ուրիշի ձեռքի տակ չես աշխատում, ստեղծում ես քո սեփականը, բայց աշխատում ես երկու ձեռքով։ Եվ հետևաբար այստեղ եւս քո հնարավորությունները սահմանափակ են։ Եվ որ պահին դու չաշխատես, եւ վարձու աշխատանքի դեպքում, եւ ինքնազբաղվածության դեպքում, այդ պահին դու գումար չես ունենալու։ Երրորդ տարբերակը դա բիզնես հնարավորությունն է, որտեղ արդեն աշխատում է համակարգ, կան աշխատակիցներ, կա պլան, ծրագիր, եւ դա բիզնեսմենին բերում է մեծ եկամուտներ։ Այստեղ արդեն ոչ թե բիզնեսմենը աշխատում է երկու ձեռքով, այլ նա աշխատում է խելքով։ Այս դեպքում եկամուտները կարող են անսահմանափակ մեծանալ, իսկ բիզնեսն էլ նույնպես ընդլայնվել։ Իսկ չորրորդ տարբերակը ներդրումներն են։ Ներդրումների համար պետք է ունենալ փող, որը պետք է դնել գործի մեջ, եւ փողը կբերի փող։ Դու այլևս չես աշխատի, բայց կունենաս եկամուտ, պասիվ եկամուտ։ Աշխարհի մակարդակով 80%-ը վարձու աշխատող է, 15%-ը ինքնազբաղ, 4%-ը բիզնեսմեններ են եւ ընդամենը 1%-ը ներդրումներն են։ Աշխարհի փողերի մեծ մասը պտտվում է բիզնեսմենների եւ ներդրողների մոտ։ Որ սեգմենտում ես ցանկանում լինել դու։